Բարի լույս, հարգելի հայրենակիցներ, շարունակում ենք նարեկավենք տուրի այցելությունները Իտալիայում և այս պահին մենք գտնվում ենք շատ հետարքիր մի վայրում և շատ հայտնի, ինչպես տեսակ, սա իհարկե Պիզան է, իր թեքված աշտարակով, այսինքն զանգակատնով ավելի ճիշտ. Այս կողմից բավականին գեղեցիկ է Երևան, աշտարակի թեքությունը համեմատած հիմնական տաճարի ուղիղ դիրքի հետ. Այս բավականին զանգակատան զանգերը հնչեցին. Շատ լավ եղանակ է այսօր Իտալիայում, փետրվարի համար ուղղակի իդեալական. Արև, պարզ երկինք, ինչպես տեսնում եք. Պիզայի աշտարակը, Պիզայի տաճարը սպիտակ մարմարից են կառուցված և տեսնում եք ինչպես են լուսավորվում արևի շողերի տակ. Աշտարակը, ճիշտ զանգակատունը, կառուցվել է 1170-ից 1370-ական թվականները, այսինքն մոտ 200 տարի է տևել կառուցումը աշտարակի. Ծովային հանրապետությունն է եղել և Պիզային պատկանել են բազմաթիվ նավահանգիստներ միջերկրական ծովում, նաև կղզիները, Սարդինիա, Կորսիկա, մի շրջան նույնիսկ Սիցիլիան. Պիզայի հանրապետությունը շատ մեծ դեր է խաղացել խաչակրած արշավանքների ժամանակ, առաջին մասնավորապես խաչակրած արշավանքի 1999 թվականին և օգնել է իր ամբողջ նավատորմով խաչակիրներին և պատահական չէ, որ Պիզայի արքեպիսկոպոսը ապա դարձել է նաև Երուսաղեմի առաջին լատին պատրիարքը. Աշտարակը 55 մետր բարձրություն ունի և շատ կշիրը 15,000 տոննա է կշրում և դրա համար էլ պատահական չէ, որ հիմնադրման տարիներից, այսքան հիմնադրման հենց սկզբական շրջանից հետո սկսվել է թեքվել, քանի որ տակի հիմքը ամուր չէր կարող լինել այս տարածքները։
բացել են, դա դադարեցնեն։ Տեսնում եք վիզայի աշտարակը կամ զանգակատունը։ Իր ամենաթեք ժամանակ ունեցել է 5.5 աստիճանի թեքություն, հետո երբ որ կարողացել են ստաբիլիզացնեն, դարձել են 4, այս պահին 4 աստիճան է։ Այս հրապարակը, մեծ և գեղեցիկ հրապարակը, տաճարի Պիզայի կոչվում է հրաշքների հրապարակ։ Հեռվում գտնվում է կնքարանը, որ ժամանակին ամենամեծն է եղել Եվրոպայում, նույնպես շատ գեղեցիկ կառույց է։ Մենք 360 աստիճանով պտտվենք։ Դեպի Իտալիա մեր տուրերին արեկավանք, տուրի ուղևորություններին կարող եք միանալ։